Ողջույն ընկերներ, ես Գյուլումյան Մարգարիտան եմ, Excelist ընկերության ներկայացուցիչներից մեկը։ Excelist ընկերությունը համացանցում հանդես է գալիս Excelist AM կայքով, Excelist Training Center Facebook-յան էջով, Excelist Club for Data Analysts Facebook-յան խմբով, MS Excel Online Lessons YouTube-յան ալիքով, Excelist Club Telegram-յան ալիքով և թվային սերունդ նախագծով։ Այսօր ուզում եմ միասին PowerQuery գործիքի միջոցով միանանք երկու տարբեր ֆայլերի, այնտեղ գտնվող ինֆորմացիան միավորենք իրար, այնտեղ եղած ընդհանուր սյան կամ սյուների միջոցով։ Այդ պատճառով ես նախապես նախապատրաստել եմ երկու տարբեր ֆայլեր, դրանցից մեկը Excel ֆայլ է և կոչվում է Sales, մյուսը տեքստային ֆայլ է և կոչվում է Customer ID։ Բացել եմ նոր աշխատանքային գիրք, գնում եմ Data menu, Get Data, From File, From Excel Workbook, ստեղծում ենք առաջին հարցումը միանալով Sales անունը կրող Excel ֆայլի։ Այնուհետև import կոճակը, ընտրում ենք այն աղյուսակը, որը պիտի ձևափոխենք և տեղափոխենք PowerQuery և Transform Data։ Ահա մեր աղյուսակը, որը բաղկացած է մի քանի սյուներից, մեզ անհրաժեշտ է միայն պահել 3-ը, հաճախորդների անուն ազգանունները, նրանց գնման գումարի չափերը և ամսաթիվը։ Ես նշում եմ այս երկու սյուները և Remove Columns հրամանի միջոցով դրանք հեռացնում։ Եթե համաձայն եմ սյուների ֆորմատների հետ, թողնում եմ դրանք նույնը, չեմ փոխում։ Հիմա կփոխեմ մեր հարցման անունը, կդնեմ Sales և կկատարեմ վերջին գործողությունը Close and Load to։ Մենք չենք ուզում տվյալները տեղափոխել արտածել Excel sheet-ում, մեզ անհրաժեշտ է միայն կապակցվել այդ ֆայլի հետ, ինֆորմացիան պահել PowerQuery-ում, հիշողության մեջ։ Դրա համար կընտրեմ 4-րդ տարբերակը, որը կոչվում է Only Create Connection։ OK կոճակով սա կհաստատեմ և մեր առաջին հարցումը պատրաստ է։ Նույն գործողությունները կկատարեմ երկրորդ ֆայլի հետ։ From file, սակայն հարցման տեսակը կոչվում է From Text CSV։ Կընտրեմ Customer ID անունը կրող տեքստային ֆայլը, կսեղմեմ Import, կընտրեմ այս տարբերակը, որը կոչվում է Tab, որպեսզի ունենամ երկու սյուն, դրանցից առաջինը իմ հաճախորդների անուն ազգանուններն են, երկրորդը նրանց ID համարները։ Կսեղմեմ Transform Data և ինֆորմացիան կտեղափոխեմ PowerQuery Editor։ Այստեղ կարող ենք նկատել, որ սյուներից մեկի ֆորմատը ճիշտ չի որոշել PowerQuery-ն, Customer ID-ն կարող ենք դնել տեքստային ֆորմատով, ես այստեղից դա կփոխեմ, Replace Current, ընթացիկը փոխեցինք, կարող ենք հարցման անունը թողնել նույնը և կրկին սեղմել Close and Load to, ընտրել կրկին 4-րդ տարբերակը, չենք ուզում արտացնել տվյալները Excel-ում։ OK, արդյունքում ունենք երկու հարցում։ Մեկի միջոցով միացանք Excel ֆայլին, ստացանք ինֆորմացիան, մյուսի միջոցով միացանք տեքստային ֆայլի, կրկին ստացանք ինֆորմացիան։ Մնաց վերջին երրորդ գործողությունը, այս երկու հարցումները միավորել։ Գնացինք Get Data, Combine Queries և Merge։ Այստեղից կընտրենք առաջին աղյուսակը, որը կոչվում է Customer ID, այնուհետև երկրորդը, որը կոչվում է Sales, կնշենք այն սյուները, որոնք ընդհանուր են երկուսի համար, կընտրենք միավորման այս տարբերակը, որի նպատակը հետևյալն է՝ պահել առաջին աղյուսակի սյուները և դրանց միացնել երկրորդ աղյուսակի այն սյունը, որը մեզ անհրաժեշտ է։ OK կոճակով սա հաստատենք։ Եթե կանգնենք յուրաքանչյուր վանդակի վրա, տեսնենք ինֆորմացիան երկրորդ աղյուսակից։ Մեզ անհրաժեշտ է սեղմել այս նշանին, Customer անվանումը կրող գլխագրի վրայից հանել թռչնանշանը, քանի որ այն արդեն կա առաջին աղյուսակում, սեղմել Aggregate կոճակին և այստեղ որոշել, թե ինչն ենք գումարելու։ Մեզ անհրաժեշտ է գումարել հաճախորդների կատարած գնումները, սա էլ կհանենք և OK կոճակով կհաստատենք։ Այնուհետև այս ինֆորմացիան, որտեղ արդեն մենք ունենք հաճախորդի ID համարը, հաճախորդի անուն ազգանունը և գումարի չափ, կտեղափոխենք Excel sheet, Close and Load, ընտրենք առաջին տարբերակը Table, ուզում ենք ինֆորմացիան տեսնել աղյուսակի տեսքով։ Ահա մեր հարցումը պատրաստ է, որտեղ երկու տարբեր ֆայլերում գտնվող ինֆորմացիաները միավորվեցին և ստացանք ամփոփ հաշվետվություն։ Եթե այս ամենը ձեզ դուր եկավ, առաջարկում եմ այցելել Excelist AM կայք, դասընթացներ բաժին, ընտրել այն դասընթացը, որը ձեզ անհրաժեշտ է,
օրինակ Power Query in Excel, հասկանալ ինչ ֆորմատով է անցկացվում, քանի դասաժամից է բաղկացած, ուսումնասիրել ուսումնական պլանը և ցանկության դեպքում սեղմել գրանցվել կոճակին։ Իսկ այսօրվա համար այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք։